Դու իմ կողքն ես նստելու։ Մեզ հերիք ա։ Ասացի իմ կողքն ես նստելու։ Ինչի՞։ Որովհետև խղճում ես, որովհետև մեղք եմ։ Ո՞վ ա քեզ տենց բան ասել։ Դու։ Լսի։ Մեզ ես քեզ արդեն չեմ հասկանում, իրոք չեմ հասկանում։ Ես ամեն ինչ անում եմ, որ իմ գաղտնիքը պահես, բայց արդեն հերիք չի։ Չէ, հերիք չի, որովհետև դու իմ կողքը պետք ա նստես, թե չէ։ Թե չէ, ինչ կգնաս Լևոնին ամեն ինչ կպատմես, ուրեմն գնա հենց հիմա պատմի մեզ։ Գնա հենց հիմա պատմի։ Գժվել ես։ Չէ, գնա պատմի, թող բոլորը իմանան, որ այս քարը հոգուցուս ընկնի, ես էլ սենց չեմ կարա։ Հես ուր են սա։ Ուրեմն ես կպատմեմ։ Բան ա եղել։ Լևոն, ես քեզ կարևոր բան պետք է ասեմ։ Ի՞նչ է։ Լևոն, ես քեզ պետք է ասեմ, որ առաջին օրը, երբ որ ես քեզ տեսա,